Ինձ հայտնեցին, որ այս պահին քվորում չկա, ուստի մենք պետք է կես ժամ ընդմիջում հայտարենք, մինչև բոլորը հավաքվեն, եթե գալու են, կես ժամից նույնպես, եթե քվորում եղավ, նիստը կսկսենք, եթե չէ, նիստը կհայտարենք չկայացած, բայց մինչև դա, մինչև ընդմիջում հայտարելը, ուզում էի մեր երևանցիներին ուրախալելուր հայտնել, այսօր ևս արդեն հայտարվել է 280 լիֆտի մրցույթ, այսպես ուրեմն ստացվում է, որ 2021 թվականին մենք արդեն տեղադրել ենք 54 վերելակ, որը հատուկ նախատեսված էր մեր այս վերջի պատերազմական գործողություններից հաշմանդամություն ստացած զինվորների համար, 46 վերելակի մրցույթը արդեն այս պահին ընթացքում է, այսինքն ստացվեց 100, ընդհանուր առմամբ 520-ը արդեն տեղադրված էր, եղավ 620, և 100-ը ավելի վաղ հայտարել էր, որ մրցույթը դրել ենք, և 280-ն էլ այս պահին արդեն մրցույթը հայտարվեց։ Փաստացի 2022 թվականին մենք կունենանք ընդհանուր Երևանում փոփոխված լրիվ նոր 1000 վերելակ։